Ադրբեջանը կամ պրոպագանդայի մոտ ոգևորություն է առաջացրել Տավուշյան լարվածության ֆոնին Իրանի արձագանքը։ Մասնավորապես ադրբեջանցիներին ոգևորել է այն, որ Իրանի նախագահի աշխատակազմի ղեկավար Վազեին Ադրբեջանի փոխվարչապետի հետ հեռախոսազրույցում հաստատել է աջակցություն Ադրբեջանի տարածքային ամբողջությանը։ Ըստ ադրբեջանական պրոպագանդայի, նույնն արել է նաև Իրանի արտգործնախարար Զարիֆը, որը նախորդին հեռախոսազրույց էր ունեցել թե Հայաստանի, թե Ադրբեջանի արտգործնախարարի հետ։ Իհարկե նախ պետք է հասկանալ, թե ադրբեջանական պրոպագանդան իր սովորության համաձայն որքան է ցանկալին ներկայացնում իրականության տեղ, ինչպես հաճախ են արել եւ անհարմար վիճակի մեջ դրել այլ երկրների դիվանագետների։ Միևնույն ժամանակ, սակայն, ամենևին զարմանալի չէ այն, որ Իրանը խոսում է Ադրբեջանի տարածքային ամբողջությանը սատարելու մասին։ Իրանը պարզապես զգուշացնում է Բաքվին, որ Ադրբեջանը կունենա տարածքային ամբողջության լուրջ խնդիրներ, եթե փորձի անել քայլեր, որոնք կարող են կասկածի տակ դնել Իրանի տարածքային ամբողջությունը։ Իսկ Իրանի տարածքային ամբողջությունը կարող է կասկածի տակ դնել ռեգիոնալ անկայունությունը, որի աղբյուրն է Բաքուն։ Այդ համատեքստում միանգամայն հասկանալի է ազդակը, որ Թեհրանը հղում է Բաքվին չանել քայլեր, որոնք կարող են բերել ռեգիոնալ ապակայունացման, ինչն իր հերթին կարող է ստեղծել վտանգ Իրանի հյուսիսային սահմանի համար։ Թեհրանն անշուշտ լավ է պատկերացնում, որ ռեգիոնալ ապակայունացումն առաջացնելու է երրորդ երկրների ռազմական միջամտության մեծ հավանականության։ Մի բան, որ Իրանը հստակ եւ բաց կերպով դիտարկում է իր ազգային անվտանգության սպառնալիք, անկախ թե որ երկրի մասին է խոսքը։ Իրանի համար ներկայիս իրավիճակում հատկապես գայուն կարող է լինել Թուրքիայի արձագանքը, որն ապակայուն իրադրության պարագայում կարող է առիթն օգտագործել թե Նախիջևանում, թե նաև Ադրբեջանի այսպես ասած մայր ցամաքում ռազմական ներկայությունն ընդլայնելու համար։ Իսկ այդ իմաստով էլ ռազմավարական հեռանկարում որևէ կերպ բացառված չէ արդեն Իրանի հյուսիսային հատվածի թուրք-ադրբեջանական թիրախավորումը, այսպես ասած այնտեղ բնակվող ադրբեջանցիների հիմքով։ Ամիսներ առաջ Իրանի նախագահ Ռոհանին, խոսելով համաշխարհային իրողությունների եւ լարվածության մասին, դիտարկել էր նաեւ Կովկասը, նշելով, որ Իրանի հյուսիսային սահմանին որևէ վտանգի պարագայում Թեհրանը չի մնա սպասողի դերում եւ կձեռնարկի միջոցներ։ Այլ կերպ ասած, Իրանը Բաքվին զգուշացնում է անգամ կանխարգելիչ հարվածի մասին, իսկ Ադրբեջանը թերևս լավ գիտե եւ պատկերացնում է, որ Իրանն ունի այդ հնարավորությունը, ընդ որում հիբրիդային հարվածի հնարավորությունը, որը կարող է լինել ոչ թե Ադրբեջանի սահմանին, այլ խորքում։ Նյութի աղբյուր, լրագիր AM։Արդեն 4-րդ օրն է, ինչ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հյուսիս-արևելյան ուղղությամբ Տավուշի մարզի հատվածում շարունակվում են հայ-ադրբեջանական ռազմական բախումները, փոխհրաձգություններ, հրետակոծություններ, հրթիռակոծություններ, օդային հարձակումներ եւ այլ բնույթի ռազմական գործողություններ։ Երկու կողմից էլ կան մարտական զոհեր, եւ եթե բախումների առաջին օրը կորուստներ ուներ միայն ադրբեջանական կողմը, ապա հուլիսի 14-ին ցավոք կորուստներ ունեցավ նաև հայկական բանակը, 4 զինծառայող, որոնցից 2-ը սպայական, 2-ը սերժանտական կազմից։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը հաղորդեց, որ հակառակորդի արձակած կրակից մահացու վիրավորում են ստացել մայոր Գարուշ Վեմիրի Համբարձումյանը և կապիտան Սոս Փայլակի Էլբակյանը։ Ավելի ուշ Պաշտպանության նախարարությունը տեղեկացրեց, որ հակառակորդի արձակած կրակից կրկին սահմանագոտու հյուսիս-արևելյան հատվածում մահացու վիրավորում են ստացել կրտսեր սերժանտներ Սմբատ Գևորգի Գաբրիելյանը և Գրիշա Վահանի Մաթևոսյանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և խորին ցավակցություն ու զորակցություն հայտնում զինծառայողների ընտանիքների անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Ինչ վերաբերում է ադրբեջանական կողմի կորուստներին, ապա պաշտոնական տվյալներով հուլիսի 14-ի դրությամբ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները ոչնչացրել են 11 ադրբեջանցի զինծառայողի,
այդ թվում գեներալի, գնդապետի և մայորի կոչում ունեցող երկու սպաների։ Նրանց թվում են Ադրբեջանի 3-րդ բանակային կորպուսի շտաբի պետ գեներալ-մայոր Փոլադ Հաշիմովը և նույն կորպուսի հրետանու պետ Իլգար Միրզոյևը։ Իրավիճակը Հայաստանի և Ադրբեջանի սահմանի Տավուշի հատվածում կտրուկ սրվել է հուլիսի 12-ին։ Կեսօրից հետո, երբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության վկայությամբ ադրբեջանական ուժերի զինծառայողները ՈՒԱԶ-ով ՀՀ պետական սահմանը խախտելու փորձ են կատարել։ Այժմ գլխավոր մտահոգությունն այն է, որ դիրքային պայքարից սկսված լոկալ այս բախումները Հայաստանի և Ադրբեջանի միջև չվերաճեն լայնածավալ զինված հակամարտության։ Եվ այս իրավիճակում շատ կարևոր զսպող դեր կարող են խաղալ միջազգային կազմակերպությունները, առաջատար տերությունները և հատկապես ԵԱՀԿ Մինսկի խմբում համանախագահող 3 դերակատարները՝ Ռուսաստանի Դաշնությունը, Եվրամիությունը, իդեմս Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների։ Միջազգային հանրությունը բնականաբար շատ արագ արձագանքել է, հայտարարություններով են հանդես եկել Ռուսաստանի արտգործնախարարությունը, Հարավային Կովկասում Եվրամիության ներկայացուցիչը, ԱՄՆ պետ դեպարտամենտի խոսնակը, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը և այլն։ Խոսելով վերջին օրերի իրադարձությունների մասին ռուսաստանցի ռազմական փորձագետ ռազմավարական կոնյուկտուրայի կենտրոնի տնօրեն Իվան Կոնովալովը ասում է, թե իր կարծիքով հայ-ադրբեջանական դիմակայության պատմության ընթացքում տեղի ունեցած ռազմական բախումների բնույթը խոսում է այն մասին, որ եթե անմիջապես տեղի չի ունենում իրադարձությունների զարգացում և բախումները չեն վերաճում լայնածավալ գործողությունների, ապա այդ դեպքում լարվածությունն աստիճանաբար նվազում է։ Այս իմաստով ռուսաստանցի փորձագետն ավելի լավատես է, որ հայկական Տավուշի և ադրբեջանական Թովուզի սահմանին տեղի ունեցող իրադարձությունները չեն վերաճի հայ-ադրբեջանական լայնածավալ պատերազմի։ Կոնովալովը առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, իրավիճակն առայժմ հետևյալ տեսքն ունի, տեղի են ունեցել փոխհրաձգություններ, բայց հետագա զարգացումներ տեղի չեն ունեցել։ Դա չի վերաճել մասշտաբային բախումների, և բնականաբար իր դերն է խաղում նաև Ռուսաստանը, որն ըստ երևույթին արդեն միացել է գործընթացին և փորձում է ազդել իրավիճակի վրա։ Նկատեցինք, որ զարգացումներ այդուհանդերձ չկան, հուլիսի 14-ին զոհեր եղել են թե ադրբեջանական և թե հայկական կողմերից, գործի են դրվել հրետանին ականանետերը, օդային հարձակման միջոցները, հատկապես անօթաչու թռչող սարքերը, ինչպես նաև այլ զինատեսակներ։ Մասնավորապես հուլիսի 14-ի առավոտյան Ադրբեջանը հարվածային անօթաչու սարքերով թիրախավորել է սահմանից բավականին հեռու գտնվող Բերդ քաղաքի քաղաքացիական ենթակառուցվածքները։ Նույն օրը հայկական զինուժը Ադրբեջանից ուղարկված թանկարժեք անօթաչու է ոչնչացրել։ Պատասխանելով առաջին այն մի դիտարկմանը, ռազմական փորձագետ Իվան Կոնովալովն ասաց, թե իրավիճակը զարգացնելու համար պետք է լինի որոշակի քանակությամբ մոբիլիզացված զորք և տեխնիկա, բայց նման բան առայժմ չի նկատվում։ Նման բան չեն նկատում նաև արտաքին դերակատարները, որոնք տիեզերական և տեխնիկական տարբեր հնարավորություններ ունեն իրադրությանը հետևելու համար։ Պարզ է, որ Լեռնային Ղարաբաղի դիմակայության այս բարդ պատմության երկար տարիների ընթացքում միշտ էլ միջնորդների մեջ գլխավոր դերը խաղացել է Ռուսաստանը։ Պետք է նշել, որ Միացյալ Նահանգները փաստացի մի կողմ է քաշվել, նա միայն ձևականորեն է մասնակցում Մինսկի խմբի գործընթացին, բայց մեծ հաշվով ոչինչ չի անում։ Իսկ Ռուսաստանի համար չափազանց կարևոր է, որ Ղարաբաղյան գոտում ամեն ինչ հանգիստ լինի, այնպես որ Ռուսաստանն այլ ելք չունի, նա միշտ էլ հանդես է գալիս որպես միջնորդ բանակցային գործընթացում, ասաց Կոնովալովը շարունակելով. Հետաքրքիրն այն է, որ ներկայիս իրավիճակը կարծես թե քաղաքական կոնտեքստ չունի։ Առայժմ կոնկրետ հայտարարություններ չենք լսում ոչ մի կողմից, ինչը ցույց է տալիս, որ քաղաքական կոնտեքստ այս ամենում չկա։ Ամենայն հավանականությամբ ամեն ինչ սկսվել է սահմանային փոխհրաձգությունից, որի պատճառն այն է, որ հակառակորդները պարզապես շատ մոտ են իրար և նման դեպքերում բախումներ շատ հաճախ են լինում։ Նման կոնֆլիկտների պարագայում դա սովորական երևույթ է։ Դա վերաբերում է ոչ միայն Ղարաբաղին, այլև մի շարք այլ կոնֆլիկտների, օրինակ Դոնբասին, որտեղ ևս պարբերաբար տեղի են ունենում փոխհրաձգություններ։ Այս պարագայում մենք չենք տեսնում իրավիճակի քաղաքական կոնտեքստ։ Բոլորը լռում են, ոչ ոք ոչ մի բան չի ասում, միայն հաղորդագրություններ են լինում սահմանային գոտում տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Սա խոսում է այն մասին, որ արդեն գործի են դրվում իրավիճակի կառավարման քաղաքական լծակները։